Estás en Guardia Network, dando al cargo mi próxima invitación de Hambadras de Zinchkara, Garo de Masel. Hamos Sahiana, Ayo, Bartarts, Vasmeruni, Baitz Amena, Benagan, Hayrenagan, Hawartaxvo, Jamalagabitz, Banastezne, Irin Gianchi, Darpel Keller, Yahangel Banera, Gabaz Negel, Nayer Zer, Bat Germav, Hamosayani Head, Ayo Yesel, Yegalem Los Angelesu, Yer Pinker, Yer Arab Kirtsi, Zitovci, Wagen Dachtiana Yegelen, Glendale, Yuranotsu, Yergu Aleher Medzere, Mer Arti Banastezutian, Goh Gohki Bazmats, Zrutsumein, Զրուցում էին Զանգեզուրի, Սյունյաց աշխարհի, Բնաշխարհի, Արևմտյան Հայաստանի, Գորուսյան երկրի մասին, և ամեն մի խոսք, մի գոհար, մի պատկամ, պատկամներ, որոնք նաև ինձ են ուղեկցել իրիկնահացից մինչև այո, բացագատ, չդրվելու պատկամ, սահմանական, և այն, որ ամենադժվարին բահերին հենց Սահյանն է ինձ այցելում, երբ մարդ ուզում է խրովել, նեղանալ տարբեր տեսակի արդարություններից, բայց ինքը ասում է ոնց վեր գնանք և գնանք։ Համոս Սահյանը ագամա իմ ուսուցիչն է, ամենափայլուն հայրենական Վագն Դավթյանը իմ հայրենակիցն է Էրզրումի Գառնո Ձիթող գյուղից, բայց իր ընկերը Համոսայանը ամենաամփոփչական եղանակով ամփոփում է մեր հսկա ժառանգությունը։